Ողջույն սիրելի հեռուստադիտող։ Կենտրոն հեռուստանկերությունը սկսել է նոր ֆիլմաշար, որը կոչվում է «Ես կամ»։ Հաղորդման նպատակն է իրականացնել կարիքավոր երեխաների երազանքները։ Այս անգամ նկարահանումները մեզ բերեցին Երևանի թիվ 1 խնամքի և պաշտպանության հաստատություն։ Այսօրվա նախաձեռնությունը յուրահատուկ է, որովհետև հաղորդման ստեղծագործական խումբը հրավիրել է 5 հանրային դեմքերի, ովքեր մեծ սիրով երեխաների համար պատրաստելու են Սուրբ Ծննդյան տոնական սեղանը։ Իսկ թե ովքեր են լինելու հյուրերը, կիմանաք քիչ անց։ Այս բացառիկ կադրերին հետևելու հնարավորությունն է ձեզ տալիս միայն կադրից դուրս հաղորդաշարը։ Մնացեք մեզ հետ։ Ես գիտեմ, չէ, դու դա չես անում, հա, քո գործը միշտ ճանաչելի միշտ, քան դժվար։ Սիրելի հեռուստադիտող, բոլոր աշխատանքները արդեն սկսված են, այստեղ համեղ հոտեր են տարածվել, ոմանք աշխատում են, ոմանք արդեն ինչ-որ ուտեսներ պատրաստել են և նստել են հանգստանալու։ Մոտենանք Աննային Խաչատրյան, որովհետև նա պատրաստում է աղցան, ամառային, տեսնենք ինչ տրամադրություն ունի Աննան այսօր, Աննա։ Ես ամառային աղցան չեմ պատրաստում, ես ուղղակի վարունգ, պոմիդորը և կանաչեղենը այսպես կտրատել եմ ու մի ամանի մեջ դնում եմ, իսկ աղցանը վերաբերյալ արդեն աղցանը վաղուց պատրաստեց է։ Հա, որովհետև քիչ առաջ ես նկատեցի, որ արդեն խառնում է իր աղցանը և ամառային աղցանը ես դու պատրաստել, իսկ Աննա, տանը ժամանակ ունենում ես պատրաստելու։ Այսօր պատրաստել եմ առաջին անգամ չամիչով փլավ, որը որ կարծում եմ վատ չի ստացվել, համենայն դեպս ես համտեսեցի, բավականին հաջող է ստացվել, հեսա երեխաները կհամտեսեն ու արդեն այսպես անաչառ կարծիք կհայտնեն այդ մասին։ Ես միայն տեսքն եմ տեսել, ես էլ չեմ համտեսել, բայց տեսքից կարելի ենթադրել, որ համեղ է ստացվել, չխանգարենք քեզ և անցնենք առաջ։ Մոտենանք Ռուզան Ավետիքյանին և Գոար Ջավուկցյանին, տեսնենք, թե ով ինչ է պատրաստել այսօր։ Իհարկե մենք հիմա քիչ անց կցուցադրենք, թե այս կացաների պարունակությունը ինչ չէ։ Ռուզան, ինձ տեղ կտաս։ Ողջույն։ Բարև ձեզ։ Հոգնած եք, ես գիտեմ, որ առավոտից աշխատում եք։ Հոգնածություն, բայց երևի հաճելի հոգնածություն, որովհետև մենք առավոտ վաղ արդեն ունեցել ենք նկարահանում, ինչը որ դեռ շարունակվում է և շարունակվում է խոհանոցում, իսկ կարծում եմ Զատիկի գեղեցիկ սեղանի շուրջ, երբ որ բոլորս միասին կհավաքվենք և կհամտեսենք այն, ինչ որ մենք բոլորս միասին պատրաստեցինք, հա, և երեխաները, և մենք ընկերներով և ընկերուհիներով, կարծում եմ այդ պահից ի վեր մենք չենք կզգա որևիցե մեկս, որ մենք հոգնած ենք եղել երբևէ այսօրվա ընթացքում։ Ինչ ես պատրաստել դու։ Ես տապակել եմ կանաչին ձվով և ամեն ինչ, որ ասեմ հստակ ամեն մեկս ինչ-որ մի բան է արել։ Այսօրվա շեֆ խոհարարն էր, իհարկե, ես կողքից ասեմ։ Ինքը բոլորին ասում էր, ուղղություն էր տալիս, սա այստեղ, սա այսքան ժամանակ ձուն, ալյուրը շատ քիչ, այսենց… Ինքը շեֆ խոհարարն էր այսօր։ Հիմա ես ուզում եմ ասել, որ այսօր շեֆ խոհարար չի եղել, որովհետև բոլորս հավաքվել ենք ընկերներով և մեկ լավ գաղափարի շուրջ, ինչը որ շատ հաճելի է, որովհետև բոլորս մասնակցում ենք մեծ սիրով և ամենակարևորը մեր կատարած աշխատանք, չասեմ, հա, ընդհանուր իրավիճակից բավականություն և հաճույք ենք ստանում, այդպես չի, Գոգ ջան։ Միանշանակ, իհարկե, ես այսօր, այսպես ասած, գաթան ինձ հասավ, որ ես պետք է պատրաստեի։ Դե խնդրում եմ նշես, որ գաթան այսօր խորուրդ ունի։ Այո, գաթան բնականաբար խորուրդ ունի, գաթայի մեջ տեղադրել ենք կոպեկ և նշանակում ում կնգնի այդ կոպեկը, կարծես թե տարին կլինի շատ հաջողակ, այո, շեֆ խոհարարին ճանապարհ տվեք։ Մի րոպե, այս օգտվելով առիթից ուզում եմ, որ հարգելի օպերատորը նկարահանի նաև այս գաթայի պատրաստման։ Հետաքրքիրն այն է, որ բոլոր աստղերը, քանի որ շատ զբաղված են լինում և երբեմն տանը շրջանցում են խոհանոցային գործերը, այսօր աշխատանքի բերումը բնականաբար իհարկե, նաև շատ սրտանց եկել են պատրաստելու և ամեն մեկը կատարել է այն գործը, ինչ որ ինքն է ցանկանում։ Գոհար, հետաքրքիր է, դու ինքդ ես որոշել, թե այսօր ինչ ես պատրաստելու։
Չէ, ճիշտն ասած, երբ այդպես պայմանավորվում էինք, վաժանում էինք ով ինչ, ասացի ես կարող եմ գաթա պատրաստել, եթե կցանկանաք, որովհետև մնացած խոհարարական գործերում գուցե եւ ուզենայք ստացվեր, բայց տենց թողեցի աղջիկներին ասի։ Այս պատասխանը զգացեք ձեզ, սարքեք։ Բայց գաթա պատրաստելն էլ հեշտ գործ չի, չէ՞։ Բնականաբար շատ բարդ էր, բայց խմորներ ես ինքդ պատրաստել։ Այո, իհարկե, սլայոնը խմոր։ Շատ լավ, շատ շնորհակալություն։ Անցեք գործի, վեր կաց, արդեն երևի շատ հանգստացար։ Վարդան, ինչ ես պատրաստել։ Ձուկը, բայց մենակ ես չեմ, ռուզիկի օգնությամբ։ Շեֆ խոհարարի օգնությամբ։ Տանը երբևէ չէիր փորձել։ Պատրաստել, չէ, շատ եմ փորձել։ Ձուկ մեծամասամբ մաքրել, կտրտել, բան տանը ես եմ անում։ Շատ լավ, հասեն Էրիկը գլուխ էր պահել, հա, այսօր ես այսպես հասկացա։ Էրիկն էսա կտեսնեք, այդ երեխաներին զբաղացրել է, որ մեզ չխանգարեն, եւ փուչիկները ձևավորել է։ Ես քիչ առաջ ականատես եղավ մի այսպիսի իրավիճակի, որ կանայք Վարդանի հետ միասին ներկայացրեցին Էրիկին, քննություն էին հանձնում, Էրիկը իր կարծիք հայտնեց եւ հետո բոլորով տեղափոխվեցին կողքի սենյակ, որպեսզի տեսնեն, թե Էրիկը ինչ է պատրաստել իրենց համար։ Մի խոսքով կարևոր է գող մնացիկ իրարից, չէ։ Այո, ինձ թվում է երեխաներն էլ գող կմնան, համով կլինի ամեն ինչ։ Սեղանի շնորհակալություն։ Այստեղ ամենակարևոր բանը Դե ինչ կադրից դուրս շարունակում է հետևել ես կամ հաղորդաշարի նկարահանման աշխատանքներին։ Մինչ կանայք խոհանոցում աշխատում են, պատրաստում են տարբեր ուտեստներ, տղամարդիկ այստեղ զբաղեցնում են երեխաներին։ Մոտենանք Էրիկին եւ Վարդանին Բադալյան եւ տեսնենք, թե ինչով են զբաղված այստեղ։ Խանգարում ենք ձեզ հիմա մի քանի րոպեով, բարև ձեզ։ Մի րոպե։ Ահա, ես այստեղ տեղավոր եմ, գզի չեք ինձ զերաթորը։ Շնորհակալություն։ Ինչ էիք խաղում, միանգամից պահեցիք հեռախոսները։ Շատ նկարներ եք նշում։ Չէ, իրականում բանա, այս վիդեո ենք նայում։ Ինչի մասին էր վիդեոն։ Այսինքն ով էր այդ վիդեոյին։ Մի քիչ չէ տղեկ։ Այո, մենք ներխուժեցին կարկելված տարածք փաստորեն։ Ասեմ, ինչի մասին էս։ Չէ, լավ բան չէինք կարող, նայենք Էրիկի թրիչքն էինք նայում պարաշուտով ինքնաթիռից։ Եվ վախենալու էր։ Մենք հետո առանձին կնայինք։ Իսկ երեխաների մոտ ցանկություն չառաջացավ կրկնել այդ քայլը։ Ինչո՞ւ մեկ ասաց ուզում եմ։ Հա, ես։ Կուզում եմ, իթե բոլորը կուզեն։ Թռնել։ Իս դուք արդեն ինչ որ բան պատրաստել եք, թե առավոտից այստեղ նստած եք։ Չէ, Էրիկը այս ամբողջը ձևավորում է, Էրիկն արել։ Զանավեսիկը մենք ենք կախել, հարթուկել։ Այս մեկը։ Սպրոցը։ Ինչպես։ Սպրոցը։ Սպրոցը երեխեքի ձեռի գործը, մակրամե, ասա։ Ասեղնագործած։ Ասեղնագործած։ Տղեկն են ասեղնագործը, տեսեք, հրաշալի գործ են, չէ՞։ Ամենակարևորը շփվել ենք երեխեքի հետ, շատ լավ ընկերացել ենք։ Երեխաներ, ինչպես է ձեր դրամատրությունը։ Էսպես էիք պատկերացնում Էրիկին եւ Վարդանին։ Այո, այո։ Այո։ Հաստրեցիք զրուցել ձեզ հետաքրքրող բոլոր հարցերը ուղղել նրանց։ Այո, իհարկե։ Իսկ ինչ եք ուզել ձեր պապիկից։ Լավ չեմ գրել նամակը։ Բայց մտքի մեջ չեք մտածել արդեն նվերի մասին։ Շատ մենք չէ, դեռ չէ։ Վախենում են, չէ՞ գրել։ Դրամը հիմա ինչ պետք է պատրաստեն բայց։ Հենց այս սեղանների շուրջ քիչ հետո մենք բոլորս պիտի հավաքվենք եւ նշենք Սուրբ Ծնունդը։ Երեխաները օգնում են, դասավորում են սեղանները, այս ձևավորման հեղինակն է Էրիկը Երկիչ։ Նա իր համար իր ասելով տղամարդկային գործ է գտել եւ խոհանոցի ձեր զարդարել է այս սենյակը։ Շարունակեք հետեւել կադրից դուրսին։ Մեծ համով միշտ
Եկեք դեն այ։ Անես կոմարի, հա։ Արելոցին ձեզ։ Աննա, աննա։ Օ՜, արդեն դուք պատրաստ եք արել։ Մարիս պատրաստ եք արել։ Հրաշալի է, հրաշալի։ Որ մեզ եք դեր մեզ։ Պատրաստ եք արել, ամեն ինչ։ Հայց։ Արդեն դուք հրաշալի։ Ես ըստի գինիս հացս ջուրս զարս Սուրցնան դիասերավս ահայս նշանավ Սուրցաչից եւ սուրբավ է դարանավ Սեցավուր շնորի ամբանդոր եւ ոսո եւ ոքուսդո Այս մեր միշտ եւ ավետյան զավերը Խոսել երեխաների հետ ավարտվեց այս գեղեցիկ օրը։ Սպասում եք նմանանակ ընկալի։ Այո։ Այո։ Ուզո, ինչ երազանքներ ունեք։ Որ դերասանուհի դառնամ։ Էդ է իմ երազանքը վերջ։ Ունեմ երեքաթ երազանք, բայց մենակ մեկը կարող եմ ասել, ուզում եմ դառնալ վարսահարդար ու իմ երազանքը շուտով կատարվի։ Շատ լավ, իսկ դու։ Քիմբոքսիստ։ Արդեն զբաղվում ես սպորտով։ Իհարկե։ 4 տարի արդեն զբաղվում եմ ես սպորտով։ Ուզում եմ մետ հիմիկվանից սկսեմ, որ ու հետ ռինգում կբնեմ, հաղթեմ, առաջի տեղ գրավեմ եւ աշխարհով ճանաչվեմ։ Մի փոքր ուզում եմ զրուցել ես կամ հաղորդաշարի ռեժիսոր Օֆելիա Զաքարյանի հետ ողջույն։ Բարև ձեզ։ Հրաշալի նախաձեռնությունը շատ ողջունելի է եւ գիտեմ, որ ֆորմատն այնպեսին է հաղորդման, որ հաճախ եք լինում նման հաստատություններում եւ նկարանները կիրականացնում։ Ինչպիսի զգացողություններ դժվար է արդյոք, որովհետև գիտեմ, որ շատ ապրումներ եք ունենում ամեն նկարհանումից հետո։ Ճիշտն ասած, ամենասկզբից, երբ որ աշխատում էի այս պրոյեկտի հետ, ստեղծագործական խմբի հետ, ինձ համար ավելի ծանր էր, որովհետև միանգամից առնչվել երեխաների հետ, ովքեր որ խնդիրներ ունեն, տարբեր տիպի, եւ առողջական, եւ տնտեսական, եւ կենցաղային խնդիրներ, հա։ Դա իհարկե ցավ է, եւ մեր ստեղծագործական խումբը նկարահանումներից հետո մի քանի օր պետք է որ վերականգնվի։ Մոնտաժը ավելի բարդ է լինում, որովհետև դու այդ ամեն ինչի հետ փորձում ես նաև այնպես կառուցել, որպեսզի էմոցիա ստանաս եւ հարցադրումներ այդ նկարման ընթացքում այնպես անել կամ կադրեր այնպես անել, ճիշտ է, իրենց մի քիչ նեղություն ես պատճառում, բայց ստանաս այն, ինչ որ դու ուզում ես։ Ես կամ հաղորդաշարի հեղինակ եւ սցենարիստ Ջավահիր Եղիկյան։ Ջավահիր, ինչպես ծնվեց միտքը նման հաղորդաշար ստեղծելու։ Հաղորդաշարը ծնվելու միտքը մի քիչ ավելի շատ կապված է մանկության տարիների հետ։ Տարիներ հետո որոշեցի կանգնել երեխաների կողքին, ովքեր ունեն օգնության, ուշադրության, ջերմության կարիք, եւ այսօր ես իմ թիմով Կենտրոն հեռուստաընկերության հետ որոշեցինք իրականացնել կարիքավոր երեխաների երազանքները եւ ուրախության, երջանկության օր նվիրել այս օրինակ երեխաներին։ Ձեր օրհնությունը Տեր հայր։ Այս օրհնությունը ողջունում ձեզ։ Տեր Շահե, ուզում եմ հարցնել դուք որպես հոգևորական, ինչպես համաձայնեցիք վարել ես կամ հաղորդաշարը։ Ոյ, նախ իհարկե երբ իրենք առաջին անգամ մտեցան Կենտրոն հեռուստաընկերությունից ռեժիսորը եւ մեր Ջավահիրը, ես ուզում եմ մերժել եւ ասացի ուղղակի նկատելուներ, որ սրբազան հայրը գիտի, այսինքն կարծես բեռների մուսերից նետելով, բայց երբ մտեցան սրբազան հորը եւ սրբազան հայրը իր համաձայնությունը տվեց, ես լծվեցի գործի։ Ահա խոստովանում եմ ձեր առաջ։ Այսօր Սուրբ Ծնունդ է եւ մենք հավաքվել ենք ու փոքրիկների հետ նշում ենք Սուրբ Ծնունդը, մարդիկ, որոնք հեռու են իրենց ընտանիքներից եւ կարոտ են ծնողի եւ սրբության եւ մեր այսօրվա մուտքը, եւ հատկապես շնորհակալ եմ մեր հանրային դեմքերին, որոնք հանձն առան, իրենց ժամանակից կտրեցին ու մատակարեցին այս փոքրիկներին իրենց բաժինը, թող Աստված հազարապատիկ օրհնի իրենց բոլոր գործերին հաջողություն տա, եւ հատկապես ձեզ, որ նաեւ դուք եւ ժամանակ եք գտել ու եկել եք այստեղ։ Շնորհակալ եմ։ Մենք եք շնորհակալ։
Եվս մեկ կադրից դուրս մոտեցավ իրավարտին, այսօր մենք հետևեցինք ես կամ հաղորդաշարի նկարահանման աշխատանքներին։ Հետևեք մեզ միանալով մեր Facebook-յան էջին և Կենտրոն TV պաշտոնական կայքին։ Ձեզ հետ Աննան էր, առայժմ։